Նախկին իշխանության ներկայացուցիչների հերու և մոտ, ինչ բարեկամներ կան ավագանու թեկնածուների ցուցակում, Բարգավաճ Հայաստանը որոնել և գտել է նման անուններ իմ քայլի ցուցակում. Հակոբ Բալայան, Զորի Բալայանի, նախկին Սերգ Սարգսյանի խորհրդականի զարմիկը, Վիկտոր Մնացականյան, 4 հորիզոնականն է զբաղեցնում և հանդիսանում է Միքայել Մինասյանի սանիկը։ Ենֆիաջյան ասում է, չակերտը չեն բացում հիմա, անուններ էլի կհրապարակեն։ Երբ խմբակցությունից չհերքեցին, Վիկտոր Մնացականյանը Սերժ Սարգսյանի փեսայի սանիկն է, սակայն Լենա Նազարյանը վստահեցնում է, քավոր սանիկ հարաբերություններ արդեն չկան, ավելին հեղափոխության օրերին սանիկը ճանապարհ է փակել։ Եվ դրա վերաբերյալ կան տեսանյութեր, հայտնի գորգերով ճանապարհ փակելու տեսանյութի մասին է խոսքը։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն է սև փիարանում, մեղադրելով, որ մեր ցուցակում կան անձինք, ովքեր կապ ունեն իշխանության ներկայացուցիչների հետ։ Ծառուկյան խմբակցության պատգամավորները հայտարարեցին, իրենք սև փիարով չեն զբաղվում։ Նաիրա Զորաբյանը իմ քայլի ցուցակում նախկինների բարեկամների անունները հրապարակեց, երբ սոցիալական ցանցերում զրպարտանքն ու վիրավորանքը կազմակերպված բնույթ ստացան։ Համացանցում մոնիտորինգ են արել և գտել հետքերը։ Պետական նախարարությունների, աշխատակիցների, բացի նրանից, որ այսպես մի քանի հազար հոգուց ֆեյքերից բաղկացած, ընդ որում արդեն այդ բազան էլ աստիճանաբարի հայտ է գալիս, որովհետև շատ ապաշնոր կերպով են գործում այդ ֆեյքերը։ Ասում են, ինֆորմացիան հավաքագրվում է, օրենքով բոլոր միջոցներից օգտվելու են։ Երկրում ստեղծված անհանդուրժողականության մթնոլորտի մասին տեղյակ են պահելու Եվրոպայի խորհրդին, իսկ ընտրակաշարքի բաժանման մասին Լենա Նազարյանը արդեն տեղեկացրել է ոստիկանությանը։ Քաղաքացիները մեզ ակտիվ հաղորդում են լուրեր դրա մասին։ ԲՀԿ-ից արձագանքում են, եթե դիմել են, թող ոստիկանությունը գտնի ընտրակաշարք բաժանողներին։ Ի դեպ, հայլուրին Հայաստանի ոստիկանությունը հաստատեց, դիմում եղել է, բայց արդյունքի մասին դեռ չեն կարող հայտնել։ Հիշեցնենք, վերջերս ընդունված օրենքով ոչ միայն ընտրակաշարք բաժանողն է գրպանը թեթևացնելու 3 միլիոն դրամով, այլև ստացողին են տուգանելու շուրջ 1 միլիոնով։ Ազատազրկում սպառնում է 2 դեպքում էլ։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։